Բոլոր իրավաբանական անձին հունվարի 1-ից պետք է հայտարարագիր ներկայացնեն պետական ռեգիստր։ Հայտարարումը սկսվել է 20 թվականից, սկզբում հայտարարագիր պետք է ներկայացներ հանքարդյունաբերական ոլորտը, հետո տեսալսողական մեդիան ու հանրային ծառայությունների ոլորտը։ 23 թվականին դա պետք է անեն բոլորը։ Պետրեգիստրի ղեկավարը նկարագրում է իրավաբանական անձանց հատկանիշները։ Ունենք համանախապատ պատասխանությամբ ընկերություն, որը օրինակ ունի մասնակից իրավաբանական անձ, իսկ մասնակից իրավաբանական անձը ունի մասնակից ֆիզիկական անձ։ Մենք դիտարկում ենք, որ Հայաստանում գործող իրավաբանական անձի ներկայացնող հայտարարագիր ներկայացնող իրավաբանական անձի իրական շահառուն միջանկյալ իրավաբանական ընկերության տեր ֆիզիկական անձն է։ Մենք միշտ ունենք իրական շահառու իդեմս ֆիզիկական անձի։ Ավելի պարզ, թե ովքեր են իրավաբանական անձինք, ովքեր նրանց շահառուները, գործակալության պետը եւս մեկ անգամ է փորձում ներկայացնել։ Այս անգամ ավելի պարզ X-երով ու Y-երով, որտեղ իրական շահառուն Z-ն է։ Ու հենց նա էլ պետք է դուրս գա ստվերից ու հայտնի, որ իրական սեփականատերն ինքն է։ Հայտարարագիր ներկայացնող X իրավաբանական անձին, որը գրանցված է Հայաստանի Հանրապետությունում։ X իրավաբանական անձի միակ փայատերը կամ մասնակիցը Y իրավաբանական անձն է, իսկ Y իրավաբանական անձի միակ մասնակիցը կամ փայատերը Z ֆիզիկական անձն է։ X իրավաբանական անձի իրական շահառուն հանդիսանում է Z ֆիզիկական անձը, որը մասնակից է Y իրավաբանական անձում։ Ակնկալվում է, որ 102000 կազմակերպություն կբացահայտի իր Z-ին, իրական շահառուին։ 2200 իրավաբանական անձ արդեն ներկայացրել է հայտարարագիրը։ 1100 չներկայացրածների դեմ սկսվել է վարչական վարույթ։ Մանուիրիցյան, ժամը լրատվական։